Մարույթի, հա, նյութերի տեղեկությունների վերաբերյալ իրավունքեր չունենք հրապարակումներ, հայտարարություններ անելու, նախաքննական գաղտնիությունից ելնելու, բայց ընդհանուր բնորոշմամբ գծերով ի սկզբանե պարզ է, որ իրականացվել են զանգվածային ձերբակալություններ ամբողջությամբ ոչ իրավաչափ եղանակով, ապօրինի եղանակով։ Ի սկզբանե պարզ է, որ ձերբակալությունները եւ հետագայում այդ անձանց եւ հետագայում կալանքի տանելու ինչնորդությունները պայմանավորված են եղել կոնկրետ անձանց կոնկրետ կուսակցական լինելու հանգամանքով, եւ այդ կուսակցությունը, խոսքը բնականաբար դաշնակցության մասին է, եւ այդ կուսակցությունով նրանց բաղեսված դիրքից, կապերից եւ այլն։ Ավելի պարզ ասեմ, կար ցուցակ, որտեղ գրած էին մարդիկ անուն, կողքը թե ինչ պաշտոն է զբաղեցնում, ինչ կարգավիճակ ունի հայ հեղափոխական դաշնակցության գրասենյակում, մոտավորապես ինչ կապեր, ինչ հնարավորություններ ունի, եւ ըստ դրա էլ ընտրվում էր ամենախիստ խափանման միջոցներ կիրառելու հարցը։ Այո, Վայոց ընդհանրապես ի սկզբանե ձերբակալությունները ոստիկանությունում, քնչականում, այնուհետև դատարանում իրականացվում էր այդ ցուցակով։ Այսինքն նույնիսկ այդ միջնորդության հիմքերում առանցքային դեր զբաղեցնում են հանգամանքը, որ այս անձը կուսակցության, այսինչ ստորաբաժանման կամ այսինչ տարածքային կառույցի ղեկավարն է, ներկայացիչն է, նույնիսկ դատարանում էր դրա մասին բարձր խոսվում։ Մի խոսքով, այս վիճակը դրված էր հենց հիմքում, հա։ Հաջորդ խնդիրը, որ առկա էր, ի սկզբանե այն էր, որ ցանկանում էին ամեն եղանակով ստանալ իրենց համար ցանկալի ցուցմունքներ։ Այդ ցանկալի ցուցմունքը հետևյալն էր, որ որևէ մեկը հայտարարի, որ իսկապես գումար է բաժանվել որևէ մեկին, և ոստիկանության, մարզային վարչության, բարձր ղեկավարության կողմից մի քանի անձի նկատմամբ կոնկրետ փորձեր է արվել հենց ոստիկանության բաժիններում, և առաջարկվել է տվեք ցուցմունքներ, այսպիսի, ասեք, որ հա, այդ եղել է, փողենք տվել, դուք անմիջապես ազատ կարձակվել։ Մենք ունենք նաև այդպիսի ցուցմունքներ հրապարակված, գործում դրված։ Նրանք, ում այդպիսի առաջարկի արվել, բոլորը հիմա կալանավորված են։ Դա նշանակում է, որ չեն համաձայնվել այդպիսի ցուցմունք տալու, որովհետև չի էլ եղել այդպիսի հանգամանք, որ այդպիսի ցուցմունք տային։ Այսինքն, այդ անձի կարծում եմ, որ չի եղել այդպիսի հանգամանք, որ դա հիմա վրա։ Մի ներողություն խնդրում թող ավարտենք։ Տեսեք, խնդիրների հիմնական, ես որ ներկայացրեցինք, նախ ասեմ դատական պրոցեսների ընդհանուր բնորոշումը այսպես։ Դատարան էին ներկայացվել նյութեր, ապացույցներ, ոչ ամբողջական, շատ պարզ տեխնիկական հարցեր էին, որոնք խոչընդոտ էին մեզ համար դատարանում ապահովելու արդյունավետ պաշտպանություն։ Օրինակ, իրա ներկայացրել էին հարցականությունների արձանագրություններ առանց տեսագրությունների, ինչդեռ գիտենք, որ մեր օրենսդրությամբ հարցականությունները իրականացվում են տեսագրություն, տեսաձայնագրառմամբ։ Տեսաձայնագրության կարևորությունը կայանում է նրանում, որպեսզի պաշտպանական կողմը հնարավորություն ունենա հավասար պայմաններում տեսնել այդ անձը, որի ցուցմունքը շարադրվել է համառոտ, արդյոք այլ բաներ չի ասել, որը կարող էր արդարացնել այն հեղադրանքը, կամ մի խոսքով պաշտպանության համար ավելի արդյունավետ տեղեկություններ պարունակել։ Չէր ներկայացվել, և դատարանները փաստորեն կամ առնվազն երկու դատական գործում առանց այդպիսի անհրաժեշտ տվյալների, ապացույցների կայացրել են որոշումներ։ Մեր դեպքում օրինակ դրվել էր այդ պահանջը, որպեսզի ներկայացնեն, և դրա պատճառով մի ամբողջ գիշեր մենք եղել ենք դատարանում, որովհետև կիսատ էին բերում, որովհետև քիչ էին բերում, բայց ամենա այստեղ կարևորը, որ մեզ ներկայացվել էր 6 ժամանոց տեսագրությունների խումբ, և դրա համար հատկացվել էր 30 րոպե, որպեսզի մենք 6 ժամ այդ ժամային, հա, 6 ժամ տևողությամբ տեսանյութերին, որոնք հենց այն ապացույցներ են, որոնք պաշտպանության համար արդյունավետ կազմակերպման համար պետք է, դատարանը հատկացրել էր 30 րոպե, և ասում էր, որ դա բավարար է։ Ընդ որում այդ 30 րոպեում նույնիսկ մեզ չհատկացրեցին այդ տեսանյութերը հետագայում, որպեսզի կարողանայինք տեխնիկական միջոցներով բացել։ Ամեն մի րոպեի արագությունը առնվազն 120 անգամ մեծացնել։ Ես ասել էի, որ պատրաստ եմ 1.5 արագությամբ, անգամ պատրաստ եմ 2 արագությամբ, բայց ոչ 120, բայց ոչ 120, որովհետև 30 րոպեում 6 ժամ են նայել, իսկապես անհնար է, և արձանագրվեց այդ փաստը դատական ինստիտուտում, որ ես որպես պաշտպան չեմ ծանոթացել նյութերին, հետևաբար չեմ կարող իրականացնել արդյունավետ պաշտպանություն։ Եթե ներողություն խնդրում եմ,
մենք գտնում ենք, որ բավարար է, գործընկերները խոսեն, հա, խոսեն, հետո արդեն հարցերը անցնենք, պարոն Դավթյան, եկեք ստեից, խոսեք, որ չի լսում, հա, չի լսում, արդեն մենք մասնակցենք,